Ձեր բարևներ բոլորին ժողովրդյան եթերի մեջ ենք։ Մեր Լուսինեն գրեց Երևանի։ Ուրեմն եթերի մեջ ենք։ Ձեր բարևներ ժողովրդյան, բարի երեկո լինի մեզ բոլորիս եւ այսօրվան օրը Կիրակի օր եւ գտնվում եմ արդեն Ռուսաստանի Դաշնությունում։ Տիմաշևսկ քաղաքում։ Մեր այստեղի տունը, ինչպես որ Սպարտակիս ասում էինք, տղա ջան, վերադառնում ենք մեր տուն, ասում էր, հիմա ես եմ, չեմ կարողանում ասել, որ մեր տուն, Ռուսաստանի տուն ենք վերադարձել, լույսը միացնեմ։ Քիչ ավելի վատ լինի ներեք ցայների համար։ Մի խոսքով երկու օր է արդեն վերադարձել ենք սահմանների տամոժնին, կարելի ասել։ Լավ էր, ծանրաբեռնված չէր այդքան համեմատած անցյալ տարվա համար, անցյալ տարի ահա որ իր 50 ժամ Վրաստանի և Ռուսաստանի այդ տերիտորիայի մեջ են կանգնել, ահա որ էր անցյալ տարին մեր մոտ վերադառնալը դեպի Ռուսաստան, այսպես թե այնպես շատ սրտի ծանրաբեռնությունով հոգեպես, որ Ռուսաստան ենք վերադառնում, ճիշտ է, արդեն 23 տարի է այստեղ Ռուսաստանի Դաշնությունում Տիմաշևսկում ենք գտնվում, իսկ ընդհանրապես Ռուսաստանի Դաշնությունում բնակվել ենք արդեն 28-29 տարի։ Ուղղակի 23 տարի է այստեղ Տիմաշևսկում ենք գտնվում, պետք է որ արդեն հարազատ դարձած լինի, հոգեպես կարծես թե հարազատ չի դարձել այստեղի տունը, չնայած այն, որ շատ դեպքերում եմ ես ասել եւ հիմա այլ նույնը կրկնում եմ, որ ճիշտ է, մեր հերոս Սպարտակի ֆիզիկապես գտնվելը այստեղ, վերջի ճանապարհը այստեղ եմ ճանապարհել, բայց հոգեհանգիստ այստեղ է, հոգեհանգիստի տունը ավելի ճիշտ այստեղ է, բայց հոգով սրտով ես Հայաստանում կարծես մի կարևոր բան եմ թողնում, շատ ծանր է ինձ համար Հայաստանից վերադառնալ այստեղ, մեկ ամիս ավելի Հայաստանում էինք գտնվում, նամանավանդ հայրական օջախում, մայրիկիս կողքը, քանի ուղիղ եթերներ միացել ենք իրար հետ, տեսել եք, դժվարությունով է, բայց ինչ արած, դեռ առայժմ այստեղ ենք, մեր տունը այստեղ է, օջախ ավելի ճիշտ, ամուսնության օջախը այստեղ է, բայց հոգով սրտով Հայաստանում ենք, վերադարձել եք, ինչպես արդեն կանայք տան կինարմատները ավելի լավ կհասկանան, որ շատ-շատ դժվարությունով ենք ուշքի գալիս, որովհետև տանը շատ-շատ աշխատանք կա, շատ գործ կա, երկու օր է վերադարձել ենք, այդ ամեն արարողությունը կատարում եմ, բայց շատ դժվարությունով է, և հոգեպես ծանրաբեռնված, և ֆիզիկապես ծանրաբեռնված, դեռ չգիտեմ, երբ կկարգավորվեմ, որ այն ուժով ու այն հոգով եմ վերադարձել, որ պետք է անպայման գոնե կարողանամ մեկ-մեկ տեղադրել տեսահոլովակներ։ Այստեղից մինչև Հայաստան գնալը շատերդ գիտեք, որ տեսահոլովակներ ունեմ նկարահանած և այդպես է չտեղադրեցի, դեռ մնում են, այնպես որ մի քիչ կարգավորվ եմ և անպայման պետք է որ վերադարձած, ուժեր հավաքած ավելի կարողանամ շարունակեմ խոհանոցս,
որովհետև շատ շատերի ցանկությունով է։ Եվ իհարկե մայրիկս էլ էր ասում, եւ հարազատներս են ասում, որ պետք է, եւ շատ հարազատ մարդիկ, որ ծանոթացել ենք եւ իսկապես սպասում են իմ տեսահոլովակներին, մի խոսքով խոստանում եմ, անպայման կտեղադրեմ, կսկսեմ եպ, եւ որ սկսեմ, արդեն կշարունակեմ պատրաստել համեղ տեսահոլովակներ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, մտքերս շատ ցրված, շատ խառը, լդեր չեմ ուղարկել տեսահոլովակներ եւ ավելի ճիշտ վիդեոներ եւ նկարներ, լուսանկարներ մեր հարգելի Նաիրային, ինչպես ձեզ ասեցի, որ իմ Սպարտակբալի մասին պետք է տեսանյութ տեղադրվի, ինքը ինձ է սպասում վաղը մեր այստեղ, արդեն շատ է ճանաչում եք, մեր գորին կզանգահարեմ, զանգեցի, ինչ-որ չի ստացում, հետը կապնվեմ, անպայման գա, կոգնի, որ լուսանկարները, տեսահոլովակներ, ինչ-որ ունեմ ինձ մոտ, Սպարտակիս վերաբերվող, ուղարկենք մեր հարգելի Նաիրային, որպեսզի տեսանյութը ամբողջովին պատրաստվի եւ տեղադրի։ Իմ մեղավորությամբ մինչև հիմա որ չի տեղադրվել, եւ իհարկե շատ ցավալի, շատ ցավով եմ ասում, որ շատ շատերիս վրա է այդ ամենը ազդում, հոգեպես ծանրաբեռնված ենք մեր հայրենիքի, մեր Հայաստանի, մեր Արցախի, Ղարաբաղի մասին, որ չեմ ուսում տեսա, ոչ թե տեսահոլովակ, այլ արդեն մտքով խառնված քաղաքականություն չեմ ուզում զրուցել, մի խոսքով շատ ցավալի բաներ է կատարվում հայրենիքում, բայց նորից ու նորից եմ կրկնում, որ ես հույսով եմ, հավատով եմ եղել ու կամ ու կլինեմ, որ մեր հայրենիքը, մեր հայ հողերը պետք է վերադառնան Աստծո օրնությամբ։ Կգա ժամանակը, մի քիչ համբերություն է պետք, ճիշտ է շատ ցավալի, որ շատ ահավոր ցավով ենք ամեն մի զոհի համար, շատ ծաներ է մեր վրա նստում, բայց ես հավատում եմ, որ այդ արյունները թափված մեր հերոս տղաների, այդ հայրենիքի հողի վրա հենց այնպես չեն մնա, կգա ժամանակը եւ կվերադառնամ, հրաշքների հավատում եմ եւ հույսով եմ, որ այդ ամենը կիրականացվի։ Միայն ու միայն թող խաղաղություն լինի, ոչ մի կորուստ չունենանք, ոչ մի զավակի կորուստ չլինի, ընդհանրապես շատ ծանր է, որ ասես թե մարդիկ շատ են ծրված, շատ են հոգեպես, կարծես թե իրենք իրենց մեջ են ամեն մի մարդ, յուրաքանչյուր մարդ իր հոգսերով ծանրաբեռնված, եւ հայրենիքում ինչ է կատարվում եւ ինչ է ընդհանրապես իրականում կատարվում, կարծես թե մարդիկ անջատված լինեն, ոչ մի լավ մտքեր, լավ իրադարձություններ շատ մարդկանց հետ զրուցում ես եւ կարծես թե ծրված լինեն եւ չեն մտածում, կարծես թե սովորական բան դառած լինի, որ ինչեր է կատարվում հայրենիքում, շատ ցավալի է, շատ, ուղղակի չեմ ուզում, մենք այս կիրակի օրով ուղիղ եթերներին միանում ենք մեր ավանդույթին, իմ Սպարտակբալի հետ ստեղծած այս հիանալի ալիքը, որ հարազատ է դարձել մեզ բոլորիս, ուղակի միանում ենք մի փոքրիկ առօրյայից կտրվելով, ուզում եմ այնպիսի զրույցները կատարենք, ճիշտ է, չի լինի, որ
այդ իրադարձությունների մասին մի փոքրիկ գոնե չսրոցենք, որովհետև բոլորիս ցավն է, պետք է արթնանանք, պետք է մարդիկ արթուն լինեն, Աստծուն հավատան, Աստծով օրհնվենք, որ կարողանանք մաքուր սրտով հստակ ուղեղով կարողանանք այնպիսի քայլեր կատարենք, որ օգնենք մեր հայ ժողովրդին։ Այնպես որ ժողովուրդ ջան, շատ ուրախ եմ, որ միացել եք, շատ դժվարությունով եմ ես հիմա երևի շատերը տել եք հասկանում, թե գերհոգնածությունը, թե հոգեպես, ֆիզիկապես մտածմունքներով ծանրաբեռնված, բայց ասեցի, ոչ, պետք է միանամ իմ ժողովրդի հետ, մի փոքրիկ ժամանակ անցկացնեմ, գոնե մեկս մյուսին լավ լիցքերով փոխանցենք, իմանանք լավը բոլորիս, ինչպես ենք անցկացնում և լավ իրադարձություններ գոնե իմանալով կարողանանք այս ուղիղ եթերը իրականացնել և լավ լիցքերով լցվել։ Սկսեմ մեկնաբանությունները կարդալը, որովհետև շատ գործեր ունեմ, և ինչպես բոլորը տել գիտեք, մեր հայ կանանց գործը երբեք չի վերջանում, նամանավանդ, որ սեփական տուն ես ունենում և այդ իրականությունը իրադարձությունները իրականացնելու համար շատ ժամանակ է տանում։ Լուսինեթյան, հարգելի զանգահարած ես եղել, ուղակի ճանապարհին ենք գտնվել ուս եղել այդ ժամանակ և արդեն ինչպես գիտեք, հեռախոսի սիմկարտեն արդեն չի գործել ուս եղել ճանապարհին, պետությունից պետություն գնալով, նույնիսկ հեռավորությունը քաղաքների մեջ, արդեն չեմ կարողացել միանալ, ժամանակ կգտնեմ, անպայման այլ կապերով կկապնվեմ, կխոսեմ ձեր հետ հարգելիս։ Բարև բոլորին, Ռոզա Մանուկյան, հարգելի տիկին Ռոզա ջան, ձեր պրոֆիլը փոխվել է, գրեցի ոնց որ տեղ չհասավ Սաթս, Սաթ ջան, ես ոնց որ թե կարդացի, ուղակի չգիտեմ, երևի այդ պահին միացած չի եղել, տիկին Ռոզա ջան, ինչպես է կզգում ձեզ առողջականը ձեր, ինչպես է ամբողջովին ապաքինվեցիք, յա սիրտիկներ, Լուսի ջան, Լուսինե ջան, տիկին Սաթենիկ ջան, անցած եթերին է տղան կապի դուրս եկավ, Արմեն ես ոնց որ անունը, այո, Արմեն Մուսալյան պետք է լինեի, ոչ, կապիչ դուրս եկավ, այդպես էլ մեր բոլորի հոգեպես անհանգստությունը առաջացրեց և այդպես էլ անձնական կապիչ դուրս եկավ, ես չհասկացա ինչ իրավիճակ էր, ես չեմ կարող մեղադրել մի մարդու, քանի որ չգիտեմ ինչ իրավիճակ է իրենց մոտ և տվյալ անձի և Աստծո վրա եմ թողնում այդ ամենը, եթե իրականանալու ինչ-որ տարբերակ կա, ուրեմն կիրականացվի Աստծո կողմից, թող բոլորը լավ առողջ լինեն։ Աննա Եկինյան, բարի վերադարձ, տիկին Սաթենիկ ջան, ինչպես եք, հոգնել եք, այո, իհարկե արդեն ասեցի, լսած էլ կլինեք, Աննա Եկինյան ջան, արդեն պարզից պարզ է, որ ոչ միայն ճանապարհի համար հոգնած կլինենք և ֆիզիկապես և հոգեպես, ավելի շատ հոգեպես երևի, որ հայրական օջախից վերադարձա այստեղ Ռուսաստան։ Քրիստինե Բարսեղյան ջան, այս պրոֆիլի նկարը միշտ ասում եմ ու ասում, տիկին Սաթենիկս, բարի երեկո, ինչպես եք, արդեն ասեցի հարգելիս, Աննա, Անահիտ Սիմոնյան, ջերմ բարևներ, Աստված
պահապան բոլոր մեր ազգին, Սաթենիկ ջան, Մոնիկան, որտեղ է, Մոնիկան, որտեղ է, երևի Մոնիկան, ճիշտ հասկացա, տարասխալներ օգրվել էր, Մոնիկան իր ընտանեկան ընտանիքում է, Հայաստանում, Երևանում, Ռոզա Մանուկյան, տիկին Ռոզա ջան, ես գրում էի ուղիղ եթերը սկսեցի, դրա համար գրածը ստեղ չհասավ, Սատ ջան, ուրախ ենք, որ բարեհաջող տեղ եք հասել, բարի գալուստ ուղիղ եթեր, շնորհակալություն, տիկին Ռոզա ջան, շատ ուրախ եմ, որ միացել եք, Լուսինե ջան, պահանջում ենք Լուսեր տատիկին տեղափոխել ձեր մոտ, որ ձեզ լավ լինի, դե իրան էլ լավ լինի, շատ հաճելի է, Լուսինե ջան, որ իմ մայրիկի միտքը, իմ միտքը ցանկությունը ասում եք, բայց վերև աստված, հենց մայրիկիս ասում է տարիքը արդեն մեծացել եմ, վերև աստված չեմ ուզում շատ երկարացնել այդ մասին, տեսնենք աստծո հաջողությունով, որը բարին է, ուղղակի այստեղ Կրասնադար, որը որ մեզ մոտիկ է ավելի, մեկ ժամվա ճանապարհ է, մի 50 րոպեվա ճանապարհ է, ինքնաթիռ չի գործում, տեսնենք աստծո հաջողությունով, Սոնա Ավետիսյան, բաճիկներ, շնորհակալ եմ հարգելիս, տիկին Ռոզա ջան, ճիշտ տեղ եք հասել, բայց շատ հոգնած տեսք ունես, Սաթենիկ ջան, այո, մտքերդ հիմի բեր հանգստացիր, նոր տեղադրի, սպասում ենք անպայման, տիկին Ռոզա ջան, դեռ ուշքի չեմ գալիս, որ այստեղ Ռուսաստանում եմ, հայրենիքից եկել եմ այստեղ, տիկին Ռոզա ջան, Սատ ջան, շատ լավ կլինի, որ Քրիստինե Բարսեգյան ջան, հա, տիկին Սաթենիկս վերադարձրեք ձեր ստեղծած ալիքը, անհամբեր կսպասեմ ձեր նոր տեսահոլովակին, անպայման հարգելիներս, անպայման, տիկին Ռոզա ջան, Սաթենիկ ջան, շատ լավ կլինի, որ Լուսեր տատը զգա ձեր մոտ, մեր բոլորի անունից էլ կխնդրենք, մայրիկ ջան, լսում ես, բաճիկներ, համբյուրներ բոլորիդ, Արմինե Ալխանյան, քուր ջան, մայրիկս էլ է հիմա տեսնում, ջերմ բարևներս, բարև քուր ջան, բարի վերադարձ, առողջություն, համբերություն, անսահման, մինչ նորից հանդիպում հայրենի հողում, բարևներ, պաչիկներ մեզնից մեր հարազատ դարձած ընտանիքին, խաղաղություն և կապույտ երկինք, ապրես քուր ջան, ապրես, Աննա Եգինյան, աստծո պատերազմն է ու ծաղկուն Հայաստանն ենք ունենալու, սա Հայաստանի վրա ծնունդն է լինելու, միայն թե ոչ մի չար խոսք անեցք, մի ասեք, նույնիսկ թշնամուն, իհարկե, շատ ճիշտ ես, Աննա ջան, վրեժ խնդրությունը միայն աստծուն է, իսկ անեցքը բումեր անգ է, այո, այո, Հայաստանում ավելի շատ աթորակրիվ է, ոչ թե Հայաստանի համար է, շատ ճիշտ խոսքեր ես ասում, Աննա Եգինյան ջան, ինչպես միշտ պայծառ մտքերով, հստակ մտքերով, պայծառ ապագայով, այո, ես էլ եմ հույսով, հավատով և աստծով, ամեն ինչը աստծո գործերն է, որ պետք է մարդիկ արթնանան, հավատան, Լուսինե ջան, ընկերներ, լայքերը չենք մոռանում, շնորհակալություն հարգելիս, շնորհակալություն ձեր պրոֆիլի նկարնել, որ շատ հարազատ է,
Տիկին Ռոզա ջան, այո Արմինե ջան, խաղաղություն մեր երկրին, խաղաղություն ու համբերություն հայ ազգին, այո։ Ինեսա Ինա, հարգելիս։ Բարի երեկո Սաթենիկ ջան, ամեն առավոտ արթնանում եմ եւ իրոք սպասում եմ հրաշքի, որ լսեմ չարը պատժվել է եւ արդարությունը հաղթել է եւ գիտեմ գալու է այդ օրը։ Սաթենիկ ջան, իրոք գործին վերջ չկարող չկա խոհանոցում ճաշեմ պատրաստում եւ լսում եմ ձեզ։ Ձեզ բարի ախոր ժամ նախապես, ինչ էլ որ պատրաստում եք։ Այո, ես է դեռ շատ բան ունեմ, մեկ ասեցի լոբին կանանչ բերեմ ձեռքիս հետ եւ մաքրեմ եւ ձեզ հետ ուղիղ եթեր կատարեմ, բայց դե ասեցի չէ, այդ մաքրելու ձայները կխանգարին մեզ բոլորիս։ Վաղվա համար, որ ճաշ պատրաստեմ, ձեռքիս հետ արագ-արագ ամեն ինչը անում եմ, որ անդադ ասեղների վրա ենք լինում, որ աչքներս ընկնում է թափրտվածությունը, որ տունը խառն է լինում, անհանգիստ ենք լինում, ուզում ենք, որ ամեն ինչը արագ պատրաստել, արագ տեղավորել, մեզ չխանայելով, բայց արդեն տարիքի հետ զգացվում է ծանրաբեռնվությունը եւ իհարկե ուզում ենք, որ ամեն ինչ միևնույն է հանգիստ ձևով չի ստացվում։ Ռոզա Մանուկյան, Լուսին, Արմինե Ալիխանյան, մեր հերոս Բալեկին երկնային արքայություն, իրենց թանկ կյանքի գինը պիտի գնահատենք ուհայ հույսով, հավատով պայքարենք դեպի խաղաղություն։ Իհարկե, Քիր ջան, շատ ճիշտ ես։ Տաթև, հարգելի Տաթև ջան, իմ սիրելի Սաթենիկ մայրիկս, բարի երեկո բոլորին, ինչպես ես, իմ Սաթենիկ մայրիկս, անչափ շնորհակալ եմ Տաթև ջան, հարգելիս, արդեն լսած կլինեք, որ պատմեցի ինչ իրավիճակ է եւ հոգի հանգիստը ավելի, հոգու հանգստությունը ավելի կարևորագույն է։ Չգիտեմ, մտքերս ցրված, շատ բան կա ասելու, բայց դիմադրում ենք։ Բարի երեկո, շատ հաճելի է ձեզ լսել, Ռոզանա Ասատրյան, շնորհակալ եմ հարգելիս, բարի երեկո բոլորին։ Ամեն Ալիխանյան, քուրս Արմինե ջան, խաղաղություն խոնարհումս մեր հերոսի ծնողների առաջ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Տիկին Ռոզա ջան, պրոֆիլս փոխվել է, որովհետև հեռախոսս եմ կորցրել։ Ես մեկն են Անջելիս, հին հեռախոսն է, մի կերպ եմ գլուխ հանում, իմ համարը արտակս վերականգնեցրեց, բայց դա տարկություն է, ոչ մեկի հետ չեմ կարող կապի դուրս գամ։ Օ, հարգելի Տիկին Ռոզա ջան, այդ ոնց է կորցրել, կարևոր բան է, որ կյանքում ձեր համար հեռախոսի մեջ ձերքի առօրյայում մեր շատ կարևոր է հեռախոսը, որ շատ բաներ կան այստեղ, թե ծրագրերի միջոցով, թե կապերի միջոցով, շատ ափսոս, այդ ոնց է կորցրել, հուսով եմ, որ կգտնեք։ Ես ինչ ապուշ եմ միացել, ոնց են ես ապուշները կարողանում միանալ, ինչ հիմարներ են, աստված ես։ Ես ոչինչ չեմ կարող ասել, միայն այն կասեմ, որ մարդիկ կան, ահա որ ես չեմ ուզում չարացած խոսել եւ ընդհանրապես չարանալ մարդկանց վրա, բոլորս էլ Աստծո կողմից ստեղծված մարդիկ ենք, անձնավորություններ ենք, որ պետք է հաղթահարենք դժվարին պահերը եւ Աստծով հավատալով, աղոթք կատարելով եւ թողնել մեր մենք հասարակ մարդիկս
այնքան չենք Աստծո արչև, որ Աստծո գործին խառնվենք։ Թողնում ենք մեր տիրոջը։ Ծովինար Երեմյան, բարի երեկո Տիկին Սաթենիկ ջան, Աստծո հաջողությունով բարեհաջող տեղ եք հասել, շատ հաճելի է ձեզ կրկին տեսնել ուղիղ եթերում։ Այո, շատ շնորհակալ եմ, հարգելիս։ Այո, ինչպես միշտ մեր Աննայի խոսքը ճշմարիտ է ու հուսադրող։ Տիկին Ռոզա ջան, շատ ճիշտ ես։ Գայանե Ավաքյան, բարև հարգարժան Սաթենիկ ջան, բարև հարգելիներս։ Աստված օրհնի իմ բազմաչարչար տարապած, բայց միևնույն ժամանակ բարի ողջախոհ հայ ազգիս, Հայաստանի պետականությունը, սահմանները հսկող զավակներիս հատ-հարթ, այո, Աստծո հաջողությունն ու ամենակարևորը խաղաղությունը երկնքի, երկրի, ամեն ուր աշխարհում խաղաղությունով նամանավանդ մեր սահմանների զավակներին, որ իրոք յուրաքանչյուր տղան մեր բոլորի զավակն է, որ պահում պաշտպանում են մեր հանգստությունը, խաղաղությունը, Աստված իրենց պահապան, ամենակարևորը առողջություն ու հաջողություն լինի։ Ռոզա Մանուկյան, այո, մեր մոտ հարկային օր էր, ես հարիսա եմ, եփել երկու անգամ կերել ենք, հիմա հանգիստ ձեր ներկայությունն եմ վայելում։ Բարի ախորժակ ձեզ, Տիկին Ռոզա ջան, ինչ համեղ ուտեստեք պատրաստել, վայելում եք, համեղությունը մեր ավանդական, հայկական ավանդական ուտեստ։ Տաթև վախ, ինչքան շատ եմ սիրում քեզ, իմ Սաթենիկ մայրիկս, գրկում եմ ամուր, ամուր։ Անչափ շնորհակալ եմ, հարգելիս, աղջիկ ջան, շատ Տիկին Ռոզա ջան, այդ նույն օրը Սաթ ջան, որ ես հետ խոսել եմ ու կեսօրին թողել եմ խանութում, մինչև հետ դարձա չկար, շատ ափսոս, շատ ափսոս, վատ առողջ եք եղել, ձեզ լավ չեք զգալուս եղել և հեռախոսը շատ ափսոս, որ կորցրել եք։ Լավ մարդիկ գոնե գտնվեն, վերադարձնեն հեռախոսը ձեր։ Ինեսա Ինա, այո, այսօր հարիսայի օրն է, ես մեկ շաբաթ առաջ էի եփել, շատ համեղ էր ստացվել, այսօր, հենց այսօր հարիսայի օրը եփելու, ես հետ եմ մնացել այս խառնաշփոթություններով, վերադարձը, ճանապարհը, հոգեպես և ֆիզիկապես ծանրաբեռնվածությունը, ուշադիր չեմ եղել։ Տիկին Ռոզա ջան, նոր եմ նկատում, գրել եմ, հարիսա հարկային է բերել, YouTube-ը ուշադիր չեմ եղել, հասկանում ենք արդեն, Տիկին Ռոզա ջան։ Լուսի, Լուսի, Լուսնե ջան, հարիսայի համար գժվում եմ, ես եկա ձեր տուն, Տիկին Ռոզա ջան, առաջնեկս չի սիրում, շատ հազվադեպ եմ պատրաստում, պարզ է, շատ շատերը կան, որ մանավանդ երեխաները այդ կամել տեղ չեն տալի հարիսան, բայց մեծ ամասնությունը մեծերն են շատ սիրում, իհարկե դա շատ ամենահամեղ մեր ավանդական հայկական ուտեստներից մեկը, որ բոլորիս կոմից սիրված մեծամասնությունը, շատ համեղ է, ես եկ կուզեի մեր Տիկին Ռոզայի պատրաստածը փորձեի, մեր Տաթևի պատրաստածը փորձեի։
Համեր Ինեսանը, ավելի ճիշտ Ինեսանը, Տիկին Ռոզան են գրել, որ պատրաստել է։ Այո, Մուսալերոն տոն է, Հարիսայի օրն է։ Օ, Տիկին, օ, Ինեսա, Ինեսա ջան, շատ ափսոս։ Ոնց էլ ուզում էր լինել, այսօր պետք է պատրաստեի։ Մտքերով խառնված չեմ հիշել։ Լուսի, Լուսի երեխան 23 կդառնա, տարեկան երեք կդառնա շուտով, Տիկին Սաթենիկ ջան, հասկանում եմ, հասկանում եմ, Աստված պահապան բոլոր բալիկներին, քաջառություն լինի բոլորին։ Ոյ Աստվածիմ։ Տիկին Ռոզա ջան, խնդրում եմ Լուսինե ջան, համեցեք։ Խնդրեմ Լուսինե ջան, համեցեք։ Սիրով կհյուրասիրեմ։ Այո, Սատ ջան, ասում են, որ համով եմ եփում, համեցեք։ Ժողովուրդ ջան, շատ ափսոս, որ այդտեղ չեմ գտնվում, թե չէ անմիջապես կգայի։ Շատ ափսոս, որ այս տարի էլ չստացվեց Տիկին Ռոզա ջան մեր հանդիպումը, բայց կարևորը հոգով սրտով իրար հետ ենք, Աստծո հաջողությունով կստացվի մեր իրար տեսնելը։ Կարծես արդեն գրածներ չկան, մեկնաբանություններ։ Այդտեղ Հայաստանում ինչպես է եղանակը, ժողովուրդ ջան, ձեր մոտ, մեր մոտ շատ արդեն լավ, որ ասում են աշնանային լավ եղանակներն են, առավոտյան երեկոյան հով է շատ, իսկ ցերեկվա ճաշվակոմը արդեն մի քիչ շոգ է լինում, բայց կամաց-կամաց արդեն փուշը կոտրել է, կամաց-կամաց արդեն սիրում եմ այսպիսի եղանակ, գառնան, կարծես գառնանային օրեր լինի, ոչ ցուրտ է, ոչ շոգ է, աշնան այս սկզնական ամիսներն էլ է այստեղ մեր մոտ լավ լինում, ամառը ահա որ շոգ է լինում, բայց հիմա շատ լավ եղանակ է։ Փակոցներին ես նորից պետք է իմ Սպարտակ բալի սիրած ուտեստները, որը որ սիրում է և շատ ենք օգտագործում մեր ավանդական հայկական տոմատը, մածուկը, պղպեղի և աջիկան պետքի պատրաստ եմ անպայման, ուղակի երեք դուրս է եկել շուկա առավոտյան, անգամ լավ կարմիր պղպեղներ տեսա, քիչ էր մնում, որ գնեի, բայց նորից ինձ հետ պահեցի, որովհետև շատ-շատ գործ ունեմ, եթե վերցնեի, պետք է արդեն պղպեղով զբաղվեի, չէի հասցնի իմ գործերը, ամբողջը իրար հետ կխառնվեր, հիմա չեմ կարողանում, չգիտեմ, տարիքային է, թե ուղղակի արդեն այնպես է մարդ ֆիզիկապես, հոգեպես այնպես է հոգնել, որ ֆիզիկապես չես կարողանում արագ շարժվելը, առաջ ամեն ինչ իրար հետ խառնելով աշխատանք էինք անում, գործս էի կատարում, դեպ և փակոց, և տների հավաքել, ամեն ինչ իրար հետ էր, հիմա չի ստացվում, պետք է քիչ-քիչ անել։ Աստղիկ Բարսիկյան, օ, հարգելի Տիկին Աստղիկ ջան, որ Ֆրանսիայից միացել եք մեզ, բարի երեկո Սաթենիկ ջան, քեզ հաճույքով լսում եմ, Աստված առողջություն տա ձեզ, որ համով բաներ պատրաստես, անչափ շնորհակալ եմ, Մարետ Արորյան, բարի համեստություն, մարմնացու, բարի Տիկին Սաթենիկ ջան, հիանում եմ ձեզ ձեր բնավորությամբ, ժողովուրդ ջան, ձեզնով առաջնահերթ Աստծով եմ, հետո ձեզնով եմ ուշ հավաքվում,
Եվ աշխատում եմ, որ ավելի իմ մեջ ինչ բնույթ բարիության կա, ավելի շատ օգտագործել Աստծով, Աստծով ուժ գտնել եւ օգտագործել եւ այդ ջերմությունը փոխանցելով ձեզ, որ ինձ ավելի լավ հասկամ ես։ Աստղ Բարսեղյան, ամեն, պատճիկներ շնորհակալ եմ, Ինեսա, Իննա, այսօր մյուս մոտ Բելգիայում արևոտ օր է, հաճելի եղանակ, մեզ մոտ էլի, հաճելի է, շատ հարգելիս, Լուսնե ջան, մեզ մոտ երեք դեռ շոգ է, ցերեկը դեռ շոգ է, երեկոյան թեթև ծրտում եմ, ամենալավ եղանակներն եմ, Տիկին Ռոզա ջան, այո Սատ ջան, հով է, ես բալկոնում եմ նստած, հավեսին քամի է, զգուշ եղեք, քամուն հանկարծ չմրսեք, սկվազնյակ չլինի, նորից կրկնվի ձեր մոտ բարթանա, Գայա Զալատայա նաշը, զարովյա վամ, Большое спасибо, дорогая Լուսինե ջան. Կորոնայից հետո շատ շատերի մոտ է, այդպես Տիկին Սաթենիկ ջան, հասկանալի է, հասկանալի է, այո, շատ շատերից եմ լսել, որ կորոնայից հետո գերհոգնածությունը ավելի շատ է եւ սկրային ցավեր է ավելի շատ ունենում, նայած ում մոտ ինչ բարդություններ է, ինչ ունեցել է, ավելի է բարդանում, ավելի է ջրի երես ընկնում հիվանդությունները, բայց վիտամիններ շատ օգտագործեք տնային բույսերով, ներեգություն կներեք, այդքան մեր ճիշտ, մեզ պետք է ավելի շատ ուշ տանք, կարող ենք և կիտրոնա ջուր խմել ավելի ուշ տալով մեզ, Ինեսա, Ինեսա Թենիկ ջան, կներես, որ հարցնում եմ, իսկ տորթի պատվերներ վերցնում ես, մեզ մոտ շատ են պատրաստում և մենք էլ օգտվում ենք հայիրով, առաջ պատրաստում էի, նույնիսկ կաֆեկար հանձնում էի, մեր հայկական մանավանդ, ավանդական, գաթան, փախլավան, մանավանդ փաթաթովի փոքրիկ իմ էջում, այս ալիքում պատրաստած ունեմ, շատ համեղ և շատ հաճելի է լինում, բայց հիմա չէ, հիմա չեմ էլ ուզում, Ալյոնիչկա ջան, բարի երեկո Տիկին Սաթենիկը, Սաթենիկ գլխավորությամբ բոլորին, Ալյոնիչկա ջան, այդպես է չկարողացանք կապի դուրս գալ, շատ խառը վիճակներ էր և մի տեղում չէին գտնվում, մի խոսքով, դուք հիմա որտեղ եք գտնվում, երևի մեր հանդիպումը այստեղ Ռուսաստանում ավելի շուտ կկատարվի, կանց Հայաստանում, որովհետև Հայաստանում ոչ միայն մի տեղ ենք մնում, դե իհարկե սկզբնական գնում եմ հայրական օջախ, մայրիկիս մոտ, ամեն ինչը տեղավորելով, նոր հետո բարեկամություն եւ ամուսնուս կոմից կան շատ եւ իմ կոմից կան, բոլորին չենք հասցնում նույնիսկ տեսնել, Գայակը երկու բրատը, դվա բրատը պատերյալը ժապրայիլ է, ուշկի չեմ գալի, նով ապյայց տակի միասնցին նությունը կպրկի մեզ, յավաս ապաժայու, ո, հարգելի Գայան է, երկու աղբոր, դվա բրատը, աստված, աստված բոլորին, աստծո լուսերի մեջ լինեն, շատ ցավալի է,
Եվ ճիշտ է, որ հանուն իրենց, մենք պետք է միասնական լինենք և կարողանանք ուժեղ լինել, միավորված լինել, որ մեր հայրենիքը միացնել, մենք միասնական ենք ուժեղ, առանձին-առանձին, առանձնացած, մենք չենք կարող ուժեղ գտնվել, պետք է ամեն ինչ կարողանանք Աստծո զորացնենք, թող մեր տղաներին լույսավորի, Աստծո լույսերի մեջ լինեն, իրենց հոգիները լույսավոր լինի, իրենք կան, կլինեն, կան ու կլինեն։ Ինեսայինը, բարի երեկո, Ալյոնաչկա ջան, առողջություն, Լուսինեն է գրում, Մանուշակ, օ, հարգելի Մանուշակ ջան, Աստված շատ օրհնի ձեզ, տիկին Սաթենիկ, բոլորիս, բոլորիս, Զաքարյան, Կարինե, բարև ձեզ, տիկին Սաթենիկ ջան, ուրախ եմ ձեզ տեսնել, Կարինե ջան, մեկ-մեկ եք այդեմ, կարծեմ գրել, շատ ուշուշ եք միանում, կարող է ուշուշ եք մեկնաբանում, բայց շուշուտ եք միանում, շնորհակալ եմ հարգելիս, որ միացել եք, Լուսինե ջան, Կիտրոնաջրից, աղա, աղջիկ, աղջկաս, մոքսը, շաքարից, դուրս եկավ, տիկին Սաթենիկ ջան, ո, շատ պարզ է, իհարկե, եթե կիտրոնաջուրը, եթե ստամոքսի պրաբլեմ կա, ուրեմը չի կարելի թթվային բաներ օգտագործել։ Ալյոնաչկա ջան, ջան, գրել է, ես այդպես էլ հասկացել է, դրա համար չէ են, որ ասում են, համար հայրենիքում եմ, տիկին Սաթենիկս, ո, Իրանից ես, աղջիկ ջան, մենք էլ քեզ լսելուց հաճույք ենք ստանում ու շատ բան սովորում, Սաթենիկ ջան, դու ճիշտ ես, Սաթ ջան, հիմա մեջքս է բռնվել, չի ցավում, բայց պահ կա, որ չեմ կարող քայլել, մի ռոպե տևողությամբ հետո թողնում է, իմպես, իմնել է նույնը, տիկին Ռոզա ջան, բայց մենք այնքան ուժեղ ենք մեր հայկանայք, որ պահի տակ այդ թուլությունները, որ դուրս են ընկնում մեր մոտ, առաջանում, մենք աշխատում ենք, որ ուժ գտնել, բայց պետք է աչքաթող չանենք մեզ, ժողովուրդ ջան, մենք ուժեղ պետք է լինենք, տիկին Ռոզա ջան, Ալյոնաչկա ջան, ամեն պաչիկներ, Անժելա Ասրիան, բարի երեկո, հարգարժան, տիկին Սաթենիկ ջան, փառք Աստծո, հասել եք ձեր տուն, եղեք առողջ, Աստված պահապան մեր հայ ազգին, մեր հերոս զինվորներին, սիրով ու հարգանքով, ինք հիշում մեր հերոս Սպարտակին, անչափ շնորհակալ եմ հարգելիս, Ալյոնաչկա ջան, տիկին Ռոզային ողնաշարի խնդիր ունեք երևի գրել է, այո, ողնաշարի, հենց այդ էլ դրա համար էլ ասում եմ, որ մի փոքրիկ քամի էլ լինում է, եթե այդ պրոբլեմը կան մեր մոտ, պետք է զգուշ լինենք, ես չեմ կարողանում սկայզնակ, ընդհանրապես չեմ սիրում, անմիջապես բռնվում է երկար ճանապարհից և ընդհանրապես, ժողովուրդ ջան, երևի ես այս կամով վերջացնեմ, որտեվ կներեք շատ գործ կա, զբաղվածությունը շատ է և իհարկե արագ-արագ այս ամենը կատարեմ, իմ տունը կարգի բերեմ, որ կարողանամ զբաղվել տեսահոլովակներով, մտքերս շատ խառն են, մտքով ընդհանրապես ուրիշ տեղ եմ, ձեզ հետ զրուցում եմ և յուրաքանչյուրիդ մասին ընթերցում եմ իմ մտքերում, նամանավանդ մեր
Գայանեներ, չէ, որ գրեց Գայանեգը, որ երկու եղբայր, շատ ցավալի է, եւ այդպես որ բոլորի համար մտքերով, մտածելով, չէ, որ մենք հարազատ ենք դարձել, յուրաքանչյուրի ցավը մեր բոլորի ցավն է, մեր հայրենիքի ցավը մեր հայացքի ցավն է. Միայն կցանկանամ, որ Աստծով օրհնվենք, խնդրելով մեր Տիրոջը, մեր ամենակարող Օրը, որ աշխարհին խաղաղություն նամանավանդ մեր հայ ազգին, առողջություն, համբերություն, մենք ուժեղ ենք, միասնական լինենք եւ մեր ուժը մեր միասնությունով առաջ տանենք, որ կարողանան հաղթահարել ամեն դժվարություն, համբերություն մեզ բոլորիս, մեր զինվորներին, քաջ առողջություն, ովքեոր սահմանին կանգնած, ներկատրությունով թող դիմադրեն ուժեղ, իրենք ուժեղ են, իրոք, որ սահմանի կանգնած յուրաքանչյուր անձնավորությունը դա կլինի ջահել, թե կլինի ահել, բոլորը մեծ հոգով, սրտով, ֆիզիկապես եւ հոգեպես ուժեղ են, որ կարողանում են այդ ամենին դիմադրել եւ մեր հանգիստը ապահովել։ Աստծով օրհնվենք, մեր բարի աղոթքները, մայրական աղոթքները, մեր բոլորի աղոթքները միասնական թող բոլորիդ հասնի Աստծո միջոցով եւ մեր ամենակարող Օր աջ ձեռքան պակաս լինի բոլորի գլխավերևից եւ իհարկե մեր հերոս տղաներին, որ հերոսացել են, հավերժության կյանքին են արժանացել, թող լույսերի մեջ լինեն, մեզնից հեռացած բոլոր անձերը, որ ֆիզիկապես հեռացել են, բայց հոգեպես մեզ հետ են, նորից երկնային արքայություն Աստծո լույսերի մեջ լինեն, մեր աղոթքներով իրենց տեղը լավ լինի, արժանի լինեն Աստծո արքայությանը եւ բարի հրեշտակի նման մեր բոլորի գլխավերևում լինի, մեր հայ ազգին առողջություն, հաջողություն, համբերություն, ուժ, սեր, երջանկություն, Աստծով օրհնվենք, հաջողություններ կտեսնվենք ժողովրդյան, խաղաղություն, երջանկություն, Աստծով լուսացնենք այս երեկոն առավոտյան լույսը տեսնելով Աստծուն։